Տիկինը ասում է, ինչ եք արել։ Եվ ընդհանրապես այդ առոգանտ ոճը։ Եկել է Հայաստանի վարչապետի առաջ կանգնել է, խոսում, խոսում է, ես էլ ասում եմ, ասեք, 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 մեկ է թողում գնում է, ո՞ւր ես գնում։ Ո՞ւր ես գնում, մի հատ մի րոպե սպասի։ Ասելիքդ ասեցիր, հիմա լսի։ Լսի պատասխանը։ Նախ շնորհակալություն ասա, որ հիմա մոտակա զուգարանում գլուխը չեն զղկում։ Շնորհակալություն ասա։ Երկրորդը ասում են, ինչ են արել, ասում է, գիտությունների թեկնածու եմ։ Վերջին 2017 թվականից սկսած Հայաստանում գիտության ֆինանսավորումը 3 անգամ ավելացել է։ Ռոբիկն ու Սերժը Հայաստանում, Լևոնն էլ հետը, Հայաստանում գիտական հիմնարկները սարքել էին մի հատ ավերակ, ավերակ։ Մենք վերջին տարիներին Հայաստանի գիտական հիմնարկներին այնքան գիտական տեխնիկա ենք մատակարարել պետական բյուջեի միջոցով, նախորդ 30 տարիներին այդպիսի գիտական սարքեր և սարքավորումներ երբեք և ոչ մի տեղ չեն եղել։ Երևանի պետական համալսարանում այսօր սուպերկոմպյուտեր կա պետական բյուջեի միջոցներով։ Այսօր գիտության ոլորտի ֆինանսավորումը, գիտության ոլորտում աշխատավարձերը մինչև 300%-ով ավելացել է, մինչև 300%-ով։ Էս ենք մենք արել։ Առողջության ապահովագրություն ենք ներդրել։ 65 տարեկան պլյուս մարդիկ, որ հիվանդանոցների դռներին տարիներով մնում էին, այսօր մտնում են, վիրահատվում են, դուրս են գալիս, մի լումա չեն վճարում։ Մի լումա չեն վճարում, իրանց պետությունն է իրանց համար վճարում։ Ինչ ենք արել։ 2018 թվականին նվազագույն թոշակը Հայաստանում 16,000 դրամ էր։ 16,000 դրամ։ Մենակ հացի հերիք չէր։ Մենակ հացի հերիք չէր։ Ու այն վաղ ինչ էին ասում։ Ինչ էին ասում այն ժամանակ։ Ասում էին դե Ղարաբաղի համար, դե Ղարաբաղի համար, Ղարաբաղի համար, բանակի համար։ Տեսանք այդ բանակը։ Տեսանք այդ բանակը։ Ինչքան իրանց քաղաքական կողմնակիցներ կար, իրանց հորողբոր տղեքին, աղբոր տղեքին, ուսերներին պագոններ էին դրել ու զինվորների ծնողներին հարստահարում էին 30 տարի, 30 տարի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։